Ավտոմոբիլ չասես թե ավտոմոբիլ միանգամից մեկը հեսա փողերը գալու է, գալու է, ոնց հասկանում եմ շատ երկար է տևելու ես մի պրակաչկան։ Այո, գրում արես ոնց ուրախացավ։ Հայ ձեր հետ ամատարիքայի, այսօր ես անելու եմ իմ բաժանորդի ակաունտի պրակաչկան, եթե դուք էլ եք ուզում անվճար հզորացնել ձեր ակաունտը ու հայտնվել վիդեոյում, ուղակի գրում եք ձեր նիկը կոմենտներում ու սերվերում գրում եք մատարիկ պրոմոկոդը, մյուս սերիայում կստանաք հնարավորություն անվճար ձեր ակաունտի պրակաչկայի, թե ինչ հիմա անցնենք բուն վիդեոին։ Ուրեմն Ժորջան, մտել եմ ակաունտ Հրանտ Ավտարից հետ, ով որ կրել էր անցած խաղարկությունը, եկեք նայենք իրա ստատիստիկան, 12-րդ տուրվեն բավականին բարձր, մի հատ աստղ ունի ու ստեղ բանկի վրա համարյա փող չունի, ձեռին ունի 200,000 ռուբլի, որը այդքան է շատ չի ու ամենը բոցը այն է, որ ինքը ունի 3 հատ մեքենա, եկեք այդ 3-ն նայենք, իրականում ասեմ նես չի շատ թանգանոց ավտոներ են, Ford Mustang GT, այսենց տյունինգ արած, կարպասը միատ նայենք, լեգենդարնի զամոկար, բիցելսկի դրիվտ, գոնչնի, սախ, ու եկեք միատ սել կարնայենք, հա, 1,400,000 կոսկով ավտո, նու այս ավտոն գծետը մի միլիոնից ավել դժվար լինի, շուկայում, եկեք մյուս ավտոն նայենք, ինչա, մյուս ավտոն Subaru Impreza, որը համարյա գինչ ունի, որովհետև ինքը առանց գոսկի է, սելքար որ գրում ենք, ինքը 0 ռուբլի արժի, դրա համար էս ավտոն այդքան է թանկ չի ու մի հատ էլ բոմբ մեքենա E46, որը շատ նման է իմ E46-ին, որ ես տյունինգ էի արել։ Եկեք մի հատ կարպաս նայենք, սրա կարպասը էլի գոնշնի ուրու չնի, էս էլ տենց մինչև մի միլիոն ավտո է, բավականին լավ ավտոներ ունի, ասեմ ձեզ ինքը, բայց ես ոնց խոստացել էի կհզորացնեմ իր ակաունտը, էտի տարբերություն չկա, հարուստա լավ ավտոներ ունի թե չէ, եթե գրում եք հզորացումը ձեր մոտ անպայման լինում է։ Եկեք լավ սպասենք մինչև սվետաֆորը փոխի ու գնանք ապտեշկա բան առնենք, որովհետև լրիվ այն որ վատ է այս ակաունտի վիճակը, մի հատ բլիժայշե կաֆեն ուրա խոսքի, եկեք մի հատ մոտակա կաֆե գնանք, հաց բան ուտենք, որ նոր սկսենք արդեն 10 հատ ռուլետկաները բացել։ Կստացի տեսնենք կաֆեի նոր ինտերիերը, որը թարմացումից են ավելացրել, շատ լավ են սարքե իհարկե, սպրանք, կոֆե, բուրգեր եկեք առնենք մի քանի հատ, մեկը հեսա փողերը գալույա, շատ լավ է, զապասով առնենք հետներս էլի մի քանի հատ բուրգեր ու մի քանի հատ սպրանք, դե ինչ հիմա գնանք արդեն ապտեկայի հետևից, ստեղից էլ առնում ենք մի քանի հատ ապտեչկա ձեռի հետ ու իհարկե օգտագործում ենք, դե ինչ հիմա եկավ ժամանակը, որ ես ես ակաունտի վրա գցեմ 10 հատ ռուլետկա ու սկսեմ բացելը, տեսնենք թե ինչերա շահում ես տղեն, դե ինչ 10 ռուլետկան արդեն իրա մոտ է, եկեք մեքենան ստեղ միտեղ կանգնացնենք, կստացի ես իրան 100%-անոց GBL մի հատ նվիրեցի, այս ավտոն վերանալու է, լավ, սյորավնո պարկովքի կողնենք, ինձ թվում է հաստատ պետք կգա, որտեվ իրա ինվենտարում չկար GBL, որով կար երկ դներ, դե ինչ հիմա եկեք սկսենք պտտելը, ես ինչ եղավ, հա չէ լավ, մի բա կախեց, ես ասի մի բան են չգնաց, տեսնենք թե ինչեր ա տալու մեր ռուլետկայից, մի անգամից սուչայնյակ, չէ, դաժա ավելի լավ բան, 200 դոնատ, մի անգամից, ինքը ոչ մի դոնատ չուներ, 0, դրա համար 2 հատ ռուլետկա եմ առնում, կարող է ես անցածի նման սկսի ես իմ քանի անգամ դոնատ տալ, չգիտեմ դաժե, ու ավտոմոբիլ չասես թե ավտոմոբիլ մի անգամից, արա ես ինչ բախտ ա, ես ինչ բախտ ա ես մարդկանց մոտ, BMW E46, արա ինքը ուներ մի հատ է շահեց, հորը սարև BMW E46, պատկերացնում եք մի միլիոնանոց ավտո հենց նոր շահեց, 10 հատ ռուլետկա է, բաբշե չենք պտտե են 10 հատից, հիմա նոր սկսում ա մեր 10 հատ ռուլետկաները պտտվել, 90 դոնատ, եկեք հելը ռուլետկա չառնենք, որովհետև դոնատը մի քիչ փոփոխել են, հիմա ավելի լավ գներ ա, կարան կանվերտացիա անենք, ուստ է ինչա տալի 500,000, ես տղու բախտը պրոստը շատ լավն ա, ասեմ ձեզ, հենց նոր ենք սկսել ու սենց լավ բաներ, տակ, ստեղ ինչա տալի, աշքով չտանք իհարկե, 50,000 էլի վատ չի, 100,000 ռուբլի ստե, օքեյ, էլի ենք պտտում, հլը որ փողն ա մեզ կարևորը, դոնատն է վատ չի լինի, 200 դոնատ ստե տվեց, շատ լավ, շատ լավ, այսի հլը որ ռուլետկա չեմ առնի ես դոնատով, հլը որ թոմնա ու էլի 200 դոնատ, մի միլիոն ես անգամ, վայ հորը սարև, արա ես ինչ բախտավոր են, արա խի իմ բախտը ռուլետկեքից, ես կարգի չի բերում ոնց որ իրանց մոտ,
չգիտեմ ինչա կատարվում, 4 հատ մնացել է։ Ու էլի ավտոմոբիլ, չէ, 20 տոնատ։ Ու ես ասի ուժը, всё, եթե համ կախվեմ, որ սենց ձևի բաներ ան գնում իրանց։ Լավ, մյուսը տեսնենք ինչա։ Էլի փող, հա, ինձ թվում է, շատ լավ է, 250,000 ռուբլիս է, էլի ենք պտտում, շատ լավ են գնում հլը, որ էլի 250, պլյուսներա, որ անում ենք, ու վերջում միատ XP, էսի վերջիներ, էլ չունենք, միատ բացեն փողերը, նայմ, 2,300,000 փող, մի հատ BMW, հլը չհաշված, որ նայեք, կանվերտացիա, G-Coins-ա չեմ ես տվե, մի G-Coins-ը 2,000 ռուբլի են սարքե, կարանք սարքենք 64,000 ռուբլի, բայց լավ, եկեք մի քանի հատ ռուլետկա առնենք, սյոտիկի պտտենք, ինչքան է, 3 հատի է հերիքում, օքեյ, 3 հատ է պտտենք, հետաքրքիր է ինչ կտա, 10 դոնատ, այ որ ես վերջինները լինեմ բախտավոր ու մեքենա շահենք, էդի պրոստը չգիտեմ ինչ կլինի, դավայ, ստեյց ինչ է տալիս, 25,000 երևի, էհ, ցավոք, մինուս գնացինք ու վերջի ռուլետկեն որ պտտում ենք, ստուչայնի աքսեսուար, օքեյ, կարկրաս աքսեսուար ունեցանք հեսը, այս գողի գլխարկը, եկեք մի հատ սիրունեսի դնենք գլխին ու նոր շարունակենք, բայց դե շուրջ ջան, հլը մենք էլի դոնատ ունենք, եկեք էտի պրոստը կանվերտացիա անենք, վերջապես 75 դոնատը 150,000, շատ լավ է, վսյո, 2,5 միլիոն մեր հաշվին ունենք ու հիմա պետքա որոշենք, թե ոնց ենք ծախսելու այս փողերը, ուրեմն ես մի հատ լավ միտք ունեմ, եկեք իր այս E46-ը մի հատ տյունինգ անենք, տեսեք թե ինչ չկա այս ավտոյի վրա, կարպաս, պատվեսկա չկա, պատվեսկան արժի դնել գոնը չնի ու հետո E46-ի վրա ոնց որ գիտեք կան բամպերներ, շթեր, տարբեր ձևի, ուզում եմ է դրանքի հզորացնեմ, որտեղ Ford Mustang-ը առանց էտել արդեն full է, այն որ, հենց որ եկեք գնանք դրանով ես բաղվենք, ստացի ես մի E46-ը երևի կսարքեմ փող, 500,000 կտա այդ մի E46-ից, հենց որ հաշվենք, որ մենք ունենք 3 միլիոն ռուբլի, ու գնանք հավեսով տյունինգ անենք, եկեք մի հատ full բենզաբակ լցենք, վերջ, բենզաբակը full լցրեցինք, հիմա գնանք շարունակենք, ուրեմն ուստանովկա upgrade-ը, պատվեսկան ուլուչենի դրածա, սարքում ենք գոնը չնայա պատվեսկա, լյուբիցևսկի drift բան մեզ պետք չի, ու հիմա քանի մենք պատիրվային մոտիկ ենք, շատ չենք հեռվացել, եկեք սկզբից գնանք Ռինակ, տեսնենք Ռինակում ինչ հետարքիր բաներ կա, որից հետո նոր կգնանք Յուժնի, այս ավտոյի արտաքին տեսքով զբաղվելու։ Ուրեմն հասանք տեղ, եկեք քանի գտնվում ենք պարկովկայի մոտ, մտնենք այն մի ավտոն հայտնվացնենք ու մեր 500,000-ը վերցնենք, իսպոլզվեց, արա, ավտոների լիմիտն է պրծե, տեսեք, լավ, ես մտածեցի ոնց էսի կարամանեմ, ես կփոխանցեմ իմ մատարիքայի ակաունտին, ընդեղով կծախեմ ու փողը կփոխանցեմ ստեղ, այդ կանենք ամենավերջում, հիմա եկեք տեսնենք ինչ հետարքիր բաներ կա Ռինակում, ուրեմն երկար ժամանակ արդեն ստեղ ֆռում եմ, նորմալ բան չկա, համարյա մի հատիկ հետարքիր բան եմ տեսես դե, Ալենի Ռագա, էսի երևի հակնելու է, եկեք գնենք, սյոտեկի, օքեյ, ու հակնենք այս աքսեսուարը, հա, ըհը, սյո դզեց, այսի առանք, բավականին էժան գնեցինք, որտև ուրիշ նորմալ բան չկար, այն որ, եկեք հիմա արդեն գնանք Յուժնի, որպեսի հզորացնենք M3-ը, դե ինչ, եկանք հասանք տեղ, սկզբի համար եկեք մի հատ գարաժ մտնենք ու հասկանանք ինչ կա ստեղ վրեն դնելու, ավելացնելու, վինիլ, վինիլներ կան իհարկե, բայց վինիլ չեմ դնի երևի, պերեդնի բամպեր, էսի սովորականնա, դնում ենք տյունինգով, այսըն սիրում բամպեր, 120,000 ստեն, որ լրի վուլ տյունինգը լնի, էս հետևի բամպերն էլ ենք փոխում, 120,000 էլ ստեղ, նակլատ կանակ ռիշու չկա, յուպկա չկա, սպոյլերը դրածա, վիխլըպ չկա, ես չգիտես հիշում էի որ կա, ու վսյո, ոնց որ թե այսքանն էր արտաքին տյունինգը, այս մեքենան ունիմ եվս մի հատ մինուս, ինքը չունի աուդիո սիստեմա, հենց հիմա էդրանով ես կզբաղվեմ, թե ինչ, եկեք գրեմ կարպաս, ու ես արդեն ունեմ, ուրա, աուդիո սիստեմա, լրի ֆուլ տյունինգը պատրաստ է այս մեքենայի վրա, աուդիո սիստեման մի միլիոնի տեղը դրեցի ընդամենը 200,000-ով, հիմա եկեք այս BMW-ն ես մի հատ վաճառեմ ու իրա փողերը վերցնեմ, դե ինչ, ես ոնց եվ ասել էի մատարիքայի ակաունտով եմ, այս BMW-ն արդեն իմ մոտ է, սեղմում եմ իսպոլսվեց ու ասում է նալոգները պտի մուծես, թարս արը, լավ, արագ եթամ նալոգներն եմ ուծեմ, ոնց հասկանում եմ շատ երկարա տևելու ես մի պրակաչկան, ու վերջապես էսի անում ենք իսպոլզվեց ու գրենք cars, մի ռոպե որ մեկնը, այսի է երևի, թազեն, հա, sell car ենք անում,
500,000-ը վերցնում ենք մեզ ու իհարկե տանեմ այս 500,000-ը վերադարձնեմ մեքենան շահողին։ Pay 131-ին գնացինք 500,000 փոխանցում եմ ու վերջ, այս ակաունտի վրա արդեն իսկ 2,300,000 լրի full BMW M3, օրինակ կարելի է կվարցիրը առնել, որովհետև այս տղեն վաբշե հայտնվելու տեղ չուներ, ոչ սեմյա, ոչ բան, ավտովագզալում էր հայտնվում, ինձ թվում է կվարցիրը արժի գնել։ Ուրեմն առաջարկում եմ հենց այստեղ կվարցիրը առնենք, բավականին լավ տեղ է, ասենց մեջտեղոտ տեղ է էլի, ու ստե կան ազատ կվարցիրաներ, խոսքի հենց այս մեկը վատիկը չի, եկեք մտնենք տեսնենք որ մեկն է ազատ։ Առաջի հարկը սաղ զբաղված էր, ստեղ տեսնենք հեսա 85,000, դաժե 100,000 չարժի, շատ էժան կայֆոտ կվարցիրը, բայ Սյո, 3 հորով մուծացա, հետո ինքը եթե ուզենա ավելի երկար կկարանա մուծի, եմ որ պրոբլեմ չկա, տունը կա, ավտոն կա ու լիքը փող, այստե ամենակարևորը փողերնա, որ թողում ենք իրա հաշվին, ինքը ոնց ուզի, այս փողերը կծախսի, դե ինչ, հիմա եկեք արդեն ես իրան գրեմ, որ վերջացրեցի պրակաչկան, թո ինքը մտնի իր ակաունտ ու տեսնի, թե ինչեր ենք ավելացրել իր ակաունտում։ Դե ինչ, ես արդեն մատարիքայի ակաունտով իրա պաձեզդի մոտ եմ ու իրան ասել եմ, որ մտնի կվարցիրը, եկեք բարձրանանք իրա հարկ, վլադելեց Հրանտ Ավտարից էդ, էսը, տունը կակրս բացա, դե ինչ, Հրանտ Ավտարից էդ արդեն մտավ խաղ, այո, գրում արեզ ոնց ուրախացավ, սա միատե ասենք, թո M3-ը հայտնվասնի, տենա տյունինգը, սյո ասենք, թե ինչ ենք փոխել իր ավտոյի վրա, հենա կակրած գլխարկն է դրեց, գողի, պաստորեն էտի ավելի դուր է եկավ, մերսի շատ, խնդրեմ աղբեր ջան, եթե ուզում եք դուք էլ այսենց լավ բան ստանաք ձեզ, պրակաչկա ստանաք ձեր ակաունտին, արդեն գիտեք ինչ եք անում, պրոմոկոդ պլյուս ձեր նիկը ու եթե ձեզ դուր է գալիս այս տիպի վիդեոները, անպայման դրեք լայքերը ու բաժանորդագրվեք ալիքին, իսկ հիմա եկեք նայենք անցած խաղարկության արդյունքներին։ Հավաքվել է 269 կոմենտ ու ոնց որ հիշում եք խաղարկում եմ ձմեր պապիկի շորը, որը բավականին թանկանոց հաճույք է, ասենց ասած, տեսնենք ով է գրում, չկա գրվածնիկ, Ռուստամ Հայ, կյանքում չեմ հաղթել, հաղթեց շորը, կապնվի իմ հետ Instagram-ով, իսկ այսքանով կվերջացնենք այսօրվա սերիան, անպայման բաժանորդագրվեք ալիքին ու սեղմեք զանգակը, ու եթե ես անցած վիդեոն չեք նայել, մտեք նայեք, որտեղ շատ հետաքրքիր է, հենց կողքը ձեր մոտ կբերի, դե ինչ, բոլորին հաջողություն։